Բարերեկո, հարգելի հեռուստադիտող, Սյունիքյան դեպքերը եւ դրան հաջորդած զարգացումները հարցազրույցի տաղավարում այսօր քննարկելու ենք մեդիա փորձագետ հեռուստամեկնաբան Նայիրի Հոխիկյանի հետ։ Ողջույն Նայիրի, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Նախորդ անգամ բավականին ծավալուն զրույց ունեցանք վերլուծելով 44-օրյա պատերազմը ըստ եւ տպավորություններ, որ կիսատ մնաց մեր զրույցը այսօր փորձենք լրացնել, բայց սկզբի համար անդրադառնանք երեկվա դեպքերին Սյունիքում կատարվածին, հայհոյանքների տարափի ներքո Նիկոլ Փաշինյանը փորձում էր հերթական մարզային իր այցը կյանքի կոչել, հավանաբար հավաքել լավ տեսանյութեր եւ լուսանկարներ, չդավաճանելով լրագրողի այդ իր մտածելակերպը փաստորեն, բայց չստացվեց, ամենուրեք հայհոյանքներ եւ մարդիկ նաեւ թույլ չտվեցին, որ գերեզմաններ այցելի, իր բոլոր այցելությունների ժամանակ պարտադիր պայման է, որ Նիկոլ Փաշինյանը անպայման սիրում է այցելել գերեզմաններ, ինչպես եւ սպասվում էր, գիշերը սկսվեցին ռեպրեսիաները, շուրջ այս պայդրությամբ 60 ձերբակալված կա, այդ թվում Մեղրի քաղաքապետը, Շուրնուխի գյուղապետի եղբայրը, Գորիսի փոխքաղաքապետը եւ մի շարք այլ անձիկ եւս ձերբակալված են։ Կադրերը մենք արդեն տեսանք, թե ինչպես են իրենց բերման ենթարկում բռնի շոուի համար ըստ էության, ինչպես կմեկնաբանես երեկվա իրադարձությունները, այն ինչ մենք տեսնում ենք հասկանալի է, բայց ուզում եմ խոսենք նրա մասին, թե ինչ կա թաքնված խորքում, հատկապես հաշվի առնելով Փաշինյանի այցին զուգահեռ Ալիևի ակտիվացումը, ասում է, որ 101 տարի անց մենք վերադառնալու ենք Զանգեզուր, խնդրեմ։ Շնորհակալություն, դուք նշեցիք կադրեր ստանալու այդ անհրաժեշտությունը, գիտեք, այսօրվա տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս նաև նստել իր կառավարական ամառանոցում եւ համապատասխան մոնտաժով ստանալ կադրեր, իբրև թե եղել է Սյունիքում, սա այսպես սև հումոր որպես։ Ես իհարկե ցավում եմ, որ մի ամբողջ երկրի վարչապետը այդքան հայհոյանքների է արժանանում, որովհետև հայհոյանքը գոնե ինձ համար մերժելի երևույթ է, անկախ նրանից թե ում են հայհոյում, անգամ օրինակ ես նույնիսկ Էրդողանին կամ Ալիևին երբեք չեմ հայհոյում, որովհետև հայհոյանքը համարում եմ բոլոր դեպքերում վատ երևույթ։ Բայց մյուս կողմից մենք մեզ պետք է մի փոքր այսպես ապրումակցման երևույթով պատկերացնենք Սյունեցու տեղը, Արցախցու տեղը, մարդիկ կորցրել են ամեն ինչ։ Եթե մեզ թվում է, թե սյունեցիները չեն կորցրել, նույնիսկ այն մարդիկ, ովքեր տուն չեն կորցրել են բազմաթիվ հողատարածություններ, արոտավայրեր, որտեղ կարող էին իրենց կենդանիներին արածացնել։ Եվ ի վերջո խաղաղ ու անվտանգ կյանք են կորցրել, որովհետև հիմա թշնամին դեմ դիմաց է այլևս։ Այո, ես մի քանի օր առաջ, ի տարբերություն մեր շատ գործիչների, ովքեր Երևանում նստած Facebook-ի առաջ ինչ-որ պաշտպանում են Նիկոլ Փաշինյանին կամ չգիտեմ ինչ, ես պարբերաբար լինում եմ սահմանամերձ շրջաններում, մի քանի օր առաջ օրինակ Խնձորեսկում էի եւ դուք պետք է տեսնեիք մարդիկ համատարած վաճառում են իրենց կենդանիներին, որովհետեւ այդ կենդանիներին արածացնելու տեղ չունեն, բոլոր արոտավայրերը տրվել են Ադրբեջանին։ Գումարած Գորիսում մարդիկ էլի ապրում են թեպետ մի փոքր իբրև թե հեռու են սահմանից, բայց ապրում են այդ վախով։ Այո։ Մեկնեցի Կապանի մինչև հասնելը, Կապան հասնելու ճանապարհը ավելի քան 10 կիլոմետր մենակ մի հատվածում Ադրբեջանի հսկողության տակ է։ Չմոռանանք Հայաստանի վարչապետը իր ղեկավարած երկրում Գորիս-Կապան ճանապարհը գնում էր ռուս խաղաղապահների ուղեկցությամբ, այսինքն մարդը անվտանգ չի, երկրի ղեկավարը անվտանգ չի նույնիսկ իր երկրի սահմաններում։ Սա իհարկե բնական էր, այն ինչ տեղի ունեցավ Սյունիքում, ցավալի է, որ այդպես է, բայց բնական է, որ այդպես պիտի լիներ։ Ինչ էր ուզում ցույց տալ Նիկոլ Փաշինյանը, դու հասկացել ես նույնիսկ։ Ես կարծում եմ, որ այս մարզային այցերը, որոնք կատարում է Նիկոլ Փաշինյանը, մոնիտորինգ է նախ եւ առաջ։ Տրամադրություններ են փորձում հասկանալ մարդկանց եւ այն, որ գիտեք, ինձ պարբերաբար գրեթե ամեն օր տարբեր մարզերի, տարբեր համայնքներից մարդիկ նամակ են գրում։ Լավ իմանալով, որ ես չեզոք մարդ եմ, ես որևէ քաղաքական ուժի չեմ պատկանում, որևէ մեկի հետ ճանապարհ չեմ գնում, վստահելով մարդիկ նամակներ են գրում։ Վերջերս օրինակ
մի քանի օր առաջ Ռինդ գյուղից մեկը գրել է, որտեղ եղել էր Նիկոլ Փաշինյանը, եւ որը 6 զոհ է տվել գյուղը, եթե չեմ սխալվում, 6 զոհ է տվել Ռինդ գյուղը։ Մարդիկ պատմում են, ասում են մի քանի 100 մարդ է հավաքվել, այն էլ ստիպողաբար, մեծ մասը երեխաներ են եղել դպրոցից։ Եվ նույնիսկ Նիկոլ Փաշինյանը չի թաքցրել, թե չհասկացա ինչու է այսքան քիչ մարդ հավաքվել։ Համայնքի ղեկավարին է, ղեկավարից պատասխան է պահանջել եւ այլն։ Եվ դա մի տեղում չէ։ Համայնք, որը ունի 2-3 հազար բնակիչ, հավաքվում է 200 հոգի։ Դա խայտառակություն է երկրի ղեկավարի համար։ 200 հոգուց էլ ասենք մի 100-ը աշակերտ է, մի մասը Աշակերտներն էլ պատմեցին ոնց են ուսուցիչները իրենց ցուցում տվել, որ երբ խոսի ծափ կտակ, կազմակերպված ոնց են տարել, աշակերտներն էլ պատմել են արդեն լրատվամիջոցներին։ Կներեք, էլի ես ուզում եմ հասկանալ, ինչ տարբերություն Սերժ Սարգսյանի կառավարման ժամանակ եւ այսօրվա իրավիճակը, երբ բողոքում էինք, թե Սերժ Սարգսյանի Երբ այսօրվա իշխանությունները, այո, բողոքում էին, ասում էին երեխաների նույն Արայիկ Հարությունյանը, հիշում եք, բողոքում էր, հիմա նույն Արայիկ Հարությունյանը նույն բանն է կազմակերպում, կամ մի փոքր էլ հետ գնանք Խրուշչովյան, Բրեժնևյան ժամանակները, երբ խոսում էր, բոլորը ծափ էին տալիս։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում խոսում է, իր падգամավորները ոտքի կանգնում ծափ են տալիս։ Եթե ինձ ասեք մեկ տարբերություն սովետական ժամանակների, այդ բռնապետական ժամանակների եւ այսօրվա բռնապետական Հայաստանի մեջ, ես կասեմ այսօրվա ղեկավարը հող կորցրած, պարտված ղեկավար է։ Դե ես նրան ղեկավար չեմ ընդունում անկեղծ ասած, ցավոք սրտի, քանի որ ղեկավար է, ես ինձ թույլ չեմ տալիս երկրի ամեն դեպքում, անկախ ամեն ինչից, երկրի պետականության խորհրդանիշ է, վարչապետ։ Անունը կտամ ես Նիկոլ Փաշինյան, բայց որպես վարչապետ ես վարչապետին չեմ ուզենա։ Լավ, ինչ է կատարվում Սյունիքում։ Եթե բուն հարցին անդրադառնանք, Նիկոլ Փաշինյանից առաջ Սյունիքում էր ԱՄՆ դեսպանը, Հայաստանում ԱՄՆ դեսպանը, դրանից առաջ Սյունիքում էր Արմեն Սարգսյանը, Թաթուանին հետ է տարել էր, որ հավանաբար նույն ընդունելությանը չարժանանա, ինչ Նիկոլ Փաշինյանը շատ հետաքրքիր քայլ էր, դեպ խորամանկ է ավելի, քան Նիկոլ Փաշինյանը։ Ինչ է կատարվում Սյունիքում, սրան զուգահեռ Ալիևի հայտարարությունները։ Ես չհասկացա, թե ԱՄՆ դեսպանն օրինակ ինչու է գնացել։ Նախագահ, մի հասկանալի է, մեր երկրի պաշտոնյաներն են, բա ԱՄՆ դեսպանն ինչու է գնացել մի վայր, որը այսօր նաև Միացյալ Նահանգների մեղքով է այդ վիճակում հայտնվել։ Կարծում եմ, որ այս ամենը որոշակի տարածաշրջանային աշխարհակաղակական հետևանք է, հաշվի առնելով, այո, պրոցես է, այնտեղ պրոցես է եւ աշխարհակաղակական պրոցես։ Մեկ ամիս առաջ ես նշում էի, պատահական չէ հունիսի 20 նշել որպես ընտրություն, եթե լինի իհարկե ընտրությունը, որովհետեւ այս շրջանում Նիկոլ Փաշինյանը կարծում եմ կստորագրի մի փաստաթուղթ, որը անմիջականորեն կվերաբերի Սյունիքին։ Եվ պատահական չէ նաև, որ Իլհամ Ալիևը հայտարարեց գնալով ավելի ու ավելի է սրում իր հայտարարությունները, որ եթե չտան, ես զորով կվերցնեմ։ Դե երեք էլ Նիկոլ Փաշինյանն է ասել է, եթե խաղաղ չհամաձայնվեն տալ ճանապարհը, պատերազմով կվերցնեն։ Երեք փակ ընդունելության ժամանակ եւ չհերքվեց, թույլ տվեք ասել, լրատվականի կողմից իր չհերքվեց, որ նման հայտարարություն արել է, որ եթե խաղաղ չհամաձայնվեն, պատերազմով կստացվի։ Եթե դուք նայեք Հայաստանի Հանրապետության իշխանության եւ Ադրբեջանի իշխանության հայտարարությունները, դրանք երկուսն էլ խորքային իմաստով նույն հայտարարություններն են, տարբեր բառերով ասված, եւ երկուսն էլ ուղղված են օրինակ Ռուսաստանի դեմ, որովհետեւ թեպետ ես չեմ ուզում այստեղ ռուսներին պաշտպանել, բայց կա մի երևույթ, որ ռուսները այստեղ իրենց աշխարհակաղակական շահերն են պաշտպանում, որոնք հստակ դեմ են Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի շահերին։ Օրինակ, մենք չենք խոսում այն մասին, որ պատերազմից ամիսներ առաջ բրիտանական Asian Mining ընկերությունը Ադրբեջանից գնել է Զանգիլանում, Կովսականում ոսկու խոշոր հանքը եւ որին համաձայնություն է տվել Հայաստանի կառավարությունը։ Այն դեպքում, երբ պատերազմից 6 ամիս առաջ Կովսականը մեզ էր պատկանում, ինչպես է Հայաստանը համաձայնություն տվել նմանատիպ ծրագրին։ Այսինքն այս մեծ խաղի մեջ բախվում են նաև աշխարհակաղակական շահեր։ Շատ հստակ, այո։ Այո, կգա մի ժամանակ, երբ այսօր դրա ժամանակը կարծում եմ դեռ չէ, մենք խոսենք նաև նույն ուրանի համաշխարհային կռվի մասին եւ չմոռանանք, որ մեր տարածաշրջանը, հենց նաև Սյունիքի մարզը, ուրանի խոշորագույն աշխարհի մակարդակով խոշորագույն հանքավայրերից մեկն է եւ որի համար կռիվ են տալիս աշխարհի գերհսկաները եւ պատահական չէ որ հենց Սյունիքի մարզի համար են թուրքերը այդպես իրենց կոտորում շատ ավելի քան Արցախի համար գիտեք միայն մի տվյալ ասեմ եթե կարելի ասել Սյունիքի համար է հիմա թուրքերի պայքարը
Արցախի դեպքում այդքան տեսանելի չէ, թեպետ ուղիղ աջակցում էին այո ադրբեջանցիներին, բայց թուրքերի պայքարը կոնկրետ Սյունիքի համար է։ Ամբողջ Թուրքիայի տարածքում, Թուրքիայի Հանրապետության տարածքում կա հայտնաբերված մոտ 5000 տոննա ուրան, իսկ միայն Սյունիքի տարածքում կա հայտնաբերված 55000 տոննա ուրան։ Պատկերացրեք տարբերությունը։ Այդ 5000 տոննա ուրանով Թուրքիան մոտավորապես 2 տրիլիոն դոլարի շահույթ է ստանալու, չհաշված իր Աքքույու ատոմակայանը, բայց սա լրիվ այլ թեմա է, երկար խոսելու թեմա է։ Մենք այստեղ գործ ունենք աշխարհաքաղաքական խաղերի հետ, աշխարհաքաղաքական շահերի հետ, համաշխարհային հսկաների, որը ցավոք սրտի, քանի որ մենք ունենք իշխանություն, որը մանկապարտեզի մակարդակից վերև չի բարձրացել, չեն հասկանում։ Գիտեք, քանի անգամ եմ այս թեմաները ժամանակին դրել, մինչև պատերազմը դրել այս իշխանության սեղանին։ Այսինքն խնդիրը միայն այդ միջանցքը, կապող միջանցքը չէ, թեպետ իշխանությունը շատ խուսափում է, վախենում է այդ բառից, թեպետ ինչ տարբերություն, երկաթուղի է լինելու, ավտոմոբիլային ճանապարհ է լինելու, էստակադա է լինելու, փաստ է, որ կապվելու է, փաստն է կարևոր, որ կապելու է, հաղորդակցությունը կապվելու է։ Այսինքն խնդիրը բացառապես այդ կապող հանգամանքը չէ, այլ ամբողջ Սյունիքն է դրված խաղասեղանին, ամբողջ Սյունիքը։ Մի բան է, երբ դու միջանցք ես տալիս, այլ բան է, երբ ճանապարհ ես տալիս։ Միջանցքը օրինակ Լաչինի միջանցքն է, որը չի վերահսկվում Ադրբեջանի կողմից, վերահսկում ենք մենք եւ ռուսները։ Այո։ Եթե դու անվանում ես միջանցք, ապա նշանակում է դու զրկվում ես վերահսկողությունից այդ հատվածը։ Եթե դու ճանապարհ ես տալիս, դու ես վերահսկում։ Հիմա օրինակ Ադրբեջանն ասում է, այո, ես քեզ Նախիջևանով կամ Ադրբեջանի Հանրապետության մյուս տարածքներով ճանապարհ կտամ, միացի Ռուսաստանի հետ, գնա արի։ Բայց այդ ճանապարհը ցանկացած ժամանակ կարող է փակվել։ Երբ դու միջանցք ես տալիս, դու իրավասու չես փակելու ցանկացած ժամանակ, այսինքն քո պետականության այդ հատվածից դու զրկվում ես փաստացի, ինչպես այսօր օրինակ Ադրբեջանը, եթե ընդունենք միջազգային փաստաթղթերը, որ օրինակ Քաշաթաղը, Լաչինը պատկանում է Ադրբեջանին, եթե ընդունենք, ապա այսօր այդ 5 կիլոմետրանոց հատվածը չի պատկանում Ադրբեջանին։ Հետևաբար, բայց մենք պիտի հաշվի առնենք Թուրքիայի եւ Ադրբեջանի խնդիրը միայն այդ 43 կիլոմետրանոց փոքր հատվածը չէ։ Նրանց խնդիրը մինչև Սիսիանն է։ Գիտեք, եթե նայեք քարտեզին, այնտեղ ուրեմն միակ ճանապարհը, որը ցամաքային ավտոճանապարհ է եւ կապում է Նախիջևանը Սիսիանի հետ, ընդհանրապես Սյունիքի մարզի հետ, հենց այդ Սիսիանի դիմացի հատվածն է, որտեղ իդե պատերազմի ժամանակ մեծ քանակությամբ մոտ 4000 թուրք զինվոր էր կուտակվել եւ ամեն օր կարող էին թուրքերը հարձակվել, հենց թուրքերը, ոչ թե ադրբեջանցիները։ Եվ իդե պատահական չի, որ այսօր ռուսները հենց Սիսիանում են զորքեր կուտակում, որովհետեւ շատ մեծ վտանգ կա, որ թուրքերը Նախիջևանի կողմից այդ Սիսիանի հատվածից եւ մյուս կողմից Քարվաճառի հատվածից ամենանեղ հատվածն է Հայաստանի Հանրապետության։ Եթե Մեղրի մոտ 43 կիլոմետր է, Սիսիանի հատվածում 20-ից մի փոքր ավել է եւ շատ հանգիստ օրերի ընթացքում կարող են այդ հատվածը գրավել երկու կողմից, պարզապես հարձակվում են, կտրում են երկու կողմից, ել չասեն որ հիմա ինձ իհարկե կմեղադրենք, ասեն ինֆորմացիա է տալիս Թուրքին, բայց այնքան մերոնք պրիմիտիվ են, որ չեն հասկանում, թուրքը դա վաղուց գիտի։ Սիսիանի դիմացից ընդամենը մի քանի հարված են հասցնում Սպանդարյանի ջրամբարին, որն իդեպ ես ստացել եմ Թուրքիայից այդ հստակ քննարկումները, թուրքական think tank-երը, այդ ուղեղային կենտրոնները դա մտածում են շատ լավ եւ արտահայտում են, շատ հանգիստ ոչնչացնում են այդ հատվածը եւ կտրում են Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը ամբողջ Սյունիքի մարզից եւ Արցախից։ Շատ հեշտ է դա, շատ օրերի խնդիր է։ Մենք այսօր մեր հասարակությունը, մեր հանրությունը չի հասկանում, որ այսօր կանգնած են ոչ միայն նոր պատերազմի լինել, չլինելու, ամբողջ Սյունիքը, ամբողջ Արցախը վերջնականապես կորցնելու առաջ են կանգնած։ Մարդիկ մի քիչ հեռու են Սյունիքի մարզից, ասում են՝ դե լավ, հա, Արցախը ինչ, դե լավ, Սյունիքը ինչ, կարևոր է ինձ չհասնի։ Գիտեք, վերջերս Նիկոլ Փաշինյանի ջերմ աջակիցներից եւ կուսակիցներից մեկը ինձ ինչ ասաց։ Ինչ է իբր թե մեզ մեղադրում։ Լավ էր, որ Սերժի ժամանակ կոռուպցիա էր, ասում շատ վատ էր եւ ես ինքս պայքարել եմ նրա ժամանակ կոռուպցիայի դեմ, բայց ինչ կապ ունի այն ժամանակվա կոռուպցիան այսօրվա հող հանձնելու հետ։ Ինձ ասում է ավելի լավ է մենք ապրենք միայն օրինակի համար Շիրակի մարզի չափ մի տարածքում, բայց Հայաստանում կոռուպցիա չլինի։ Դուք պատկերացնում եք այս մարդկանց տրամաբանությունը։ Այս մարդիկ, ես չգիտեմ, այդ մարդկանց ուղեղների տեղ խոտ է լցված, թե ինչ է լցված։ Դու մարդկանց ասում ես կոռուպցիան կարելի է արմատախիլ անել, կարելի է պայքարել կոռուպցիայի դեմ եւ դա վերացնել։ Բայց երբ դու կորցնում ես տարածք, դու չես կարող ուղղակի այսօր վերցնել եւ այդ տարածքը նորից
վերաազատագրել։ Չես կարող։ Եվ դու կորցնում ես 5000-ից ավել զինվոր միայն նրա համար, որ քո երկրի բարձրագույն իշխանությունը մեղմ ասած դավաճան է։ Գիտեք ինչքան փաստեր ունեմ այդ դավաճանության մասին։ Եվ նախորդ անգամ էլ մենք զրուցեցինք։ Նախորդ անգամ խոսեցինք։ Վերջերս, գիտեք, նույնիսկ հիշում եք Արբանյակի հետ կապված Նիկոլ Փաշինյանը անդրադառնալու ենք, այո, դրան։ Ես բազմաթիվ փաստեր ունեմ։ Նույնիսկ կառավարությունում հատուկ այսպես խորհրդակցություն է հրավիրել, թե ինչպես արձագանքի ինձ։ Պատկերացնում եք Արբանյակի հետ կապված։ Եվ Հակոբ Արշակյան նախարարին հանձնարարություն է տրվում, որ դու այս բաներով պիտի ասես։ Պիտի մարդկանց նորից կուտ կորեք կերցնես, թե իրականում մենք մեղավոր չէինք այդ Արբանյակի համար։ Դե կերակրեցին էլի, հենց Նիկոլ Փաշինյանը ասում է, ինչ Ադրբեջանը հետախուզական Արբանյակ էր գտնում, այստեղ հունական կղզիներում հողամասեր էին գնում են հին երգը, որ ես կարող եմ, եթե ինձ թույլ տաք, մի քանի այնպիսի փաստեր, որտեղ հստակ ես կապացուցեմ, որ առնվազն ստում է Նիկոլ Փաշինյանը։ Էլ չասեմ մնացած ապացույցները, որտեղ կա հստակ դավաճանություն։ Տեսեք, երբ ասում է, որ Ադրբեջանը Արբանյակներ էր գնում, իսկ մենք հողեր էինք գնում։ Հողեր գնելը պարզ է։ Մենք ունեցել ենք եւ այսօր էլ ունենք պաշտոնյաներ, որոնք շարունակում են դրսերում հողեր գնել, միայն նախկինում չէր։ Ուրեմն ստում է այն առումով, որ մենք Արբանյակով չենք զբաղվել։ Հայաստանի Հանրապետությունը 2011 թվականից, երբ Նիկոլ Փաշինյանը դեռ չեմ հիշում բանտում էր թե падգամավոր էր, Հայաստանը պետական մակարդակով զբաղվել է արբանյակների ձեռքբերման աշխատանքով։ 11 թե 12։ 11 թվականից սկսել են 12 թվականից հստակ աշխատանքներ են գնացել։ Տեսեք, ես դեռ այդ ժամանակվանից ակտիվ, ես ինքս 11 թվականից ակտիվ ներգրավված եմ այդ աշխատանքի մեջ, եղել եմ այն ժամանակ լրագրողի դերում եւ ոչ որպես մասնագետ։ Այսօր ինչ մանիպուլյացիայի են դիմում, ասում են, դե դու դրա մասնագետը չես, դու ինչպես ես խոսում։ Իսկ ես չեմ ասում, որ ես մասնագիտորեն եմ խոսում։ Ես ստեղծում եմ, մենք ձեզ հետ ինչ ենք անում, մենք պայմաններ ենք ստեղծում, հարցեր ենք շոշափում, որպեսզի դրանք լուծվեն։ Ոչ թե մենք մասնագիտորեն լուծում ենք այդ հարցերը։ Հիմա ես կոնկրետ այդ հարցը առաջ եմ քաշել եւ Տիգրան Սարգսյան վարչապետ եղած ժամանակ, նրա կառավարության օրոք եւ Հովիկ Աբրահամյանի եւ Կարեն Կարապետյանի եւ սա էլ է տեղից շարժվել է հստակ։ Երբ 2009-11 թվականների ընթացքում Ադրբեջանը արդեն առաջին Ազերսպեյս 1 արբանյակն էր ուղարկում տիեզերք, առաջին, պարզեր, որ մենք հաջորդ պատերազմը արդեն այդ արբանյակային պատերազմ է լինելու։ Այլ որակի Եվ Ալիևը չթաքցրեց այն ժամանակ։ Տեսեք, Հայաստանը 2011-ից մինչև 16 թվականներին իրականացրել է նախապատրաստական բոլոր աշխատանքները։ Հայաստանը ի վերջո միացել է միջազգային տիեզերական պայմանագրին։ Եվ ինչ է տեղի ունեցել։ Հայաստանը բանակցել է բազմաթիվ ընկերությունների հետ, որոնք սրանք փաստեր են։ Իդեպ այս փաստերը կառավարության կայքից են վերցրել։ Ինքս չեմ գնացել ինչ որ մեկից հարցրել։ Այսօրվա կառավարության կայքում այս փաստերը կան։ Տեսեք, 2012 թվականի նոյեմբերի 20 կանադական ընկերությունը պատրաստական է մասնակցել Հայաստանի տիեզերական ծրագրին։ 1 2012 թվականի սեպտեմբերի 28 կնախապատրաստվի սեփական արբանյակի տեխնիկա-տնտեսական հիմնավորումը։ Սա 2 2013 թվականի մարտի 13 ԵԱՀ-ն կարող է մասնակցել Արբանյակի ստեղծմանը եւ հեռուստատեսության թվայնացմանը, Արբանյակի ստեղծմանը։ Սա 3, հաջորդը 13 թվականի օգոստոսի 9 Հայաստանի արբանյակային ծրագրին կմասնակցի նաեւ, տեսեք, կմասնակցի նաեւ կանադական AMDA ընկերությունը։ Սրանք շեշտում են փաստեր են այսօրվա կառավարության կայքից։ 2014 թվականի հունիսի 17 չինական ընկերությունները հետաքրքրված են Հայաստանի արբանյակային ծրագրով։ Սա, որպեսզի ձեզ շատ այսպես չծանրաբեռնեմ այս ինֆորմացիայով եւ մեր հեռուստադիտողներին, սրանք փաստերից մեկն են։ 2016 թվականին ծրագիրը որոշակի դանդաղեց, բայց Հայաստանը արդեն միացավ միջազգային տիեզերական պայմանագրին, ավելին, եւ կարողացավ դիրք ստանալ, միջազգային դիրք ստանալ տիեզերական գեոստացիոնար դիրքում։ Այսինքն Հայաստանը արդեն
ստացել էր իրավական բոլոր փաստաթղթերը, որպեսզի տիեզերքում սեփական արբանյակն ունենա։ Եվ Հայաստանը սկսել էր արդեն երկու տեսակի արբանյակի ստեղծման աշխատանք։ Մեկը ռազմական, հետախուզական, մյուսը տեղեկատվական։ Ադրբեջանը եւ այն ունի եւ այն ունի։ Ադրբեջանը 3 հատ այսօր ունի։ 2 հատ այդ ժամանակ ուներ, երկուսն էլ զուտ տեղեկատվական էին, բայց Հայաստանը ինչ էր պատրաստվում անել։ Ուղարկում էր տեղեկատվական արբանյակ, որը նախ հեռուստատեսային թվայնացում էր կատարում, գումարած դրան նաև մեր ինտերնետային անվտանգությունն էր ապահովում։ Տեսեք, այսօր օրինակ Վրաստանից եւ Իրանից գալիս են կապուղիներ 2 հատ։ Ցանկացած ժամանակ դրանք կարող են դիվերսիայի ենթարկվել եւ մենք զրկվենք ինտերնետից։ Այդ արբանյակը մեզ ապահովելու էր սեփական ինտերնետով, այլևս երբեք մենք տեղեկատվական վակուումի մեջ չէինք հայտնվելու։ Եվ երրորդը, տեսախցիկներով ամբողջ մեր տարածաշրջանը Հայաստան, Ադրբեջան, Թուրքիայի մի հատված, Վրաստան, Իրանի հյուսիս ամբողջությամբ լինելու էր մեր դիտարկման տակ on-line ռեժիմով։ Ավելի մեծ ռազմական հաջողություն, քան սա է, չի կարող լինել։ Եվ այս 3 գործողությունը, եւ այս բոլորը միասին մոտավորապես $100 միլիոն էր լինելու։ Ադրբեջանը իր կոռումպացված համակարգով յուրաքանչյուրի վրա ծախսում է 202 միլիոն, բայց մենք գիտենք, թե այդ փողերն ուր են գնում։ 2018 թվականին, այսպես կոչված հեղափոխությունից հետո Նիկոլ Փաշինյանի հրահանգով ծրագիրը կասեցվում է։ 18 թվականի իշխանապողությունից հետո։ Եվ Հակոբ Արշակյանն ասում էր, մեզ պետք չի դա։ Հակոբ Արշակյանը հետագայում ասաց։ 2019 թվականին, եթե չեմ թվականին, պատերազմից 1 ամիս առաջ։ Ուրեմն ընդունվեց մարտի 6-ին, 20 թվականի մարտի 6-ին ընդունվեց տիեզերական գործունեության մասին օրենք։ Այսօրվա կառավարությունը արդարանում է, տեսեք, դա մենք ենք արել։ Իրենք չեն արել, ստում են։ Դա տիեզերական միջազգային պայմանագրին միանալուց հետո Հայաստանի պարտավորություններ եւ դա մշակվել էր, որը պարզապես այսօրվա կառավարությունը ընդունել է։ Այսինքն ուրիշ ոչ մի բան։ Եվ հետագայում արդեն Հայաստանը 19 թվականին նույն Հակոբ Արշակյանը նախարար եղած ժամանակ ինձ ասաց, որ մենք մտածում ենք արբանյակի մասին, բայց պիտի հասկանանք, դա մեզ պետք է թե պետք չի։ Հետագայում արդեն 20 թվականի օգոստոսի 26-ին, երբ ես 2 տարի շարունակ ինձ կոտորում էի ուղակի, չգիտեմ, էլ տեղ չմնաց, որ չմտնեի ասելու համար ժողովուրդ, պատերազմում մենք խնդիր ենք ունենալու, որովհետև թշնամին օգտագործում է մեծ քանակությամբ անօդաչու թռչող սարքեր։ Դու պիտի վերևից կարողանաս քո ռադիոէլեկտրոնային պայքարին արդյունք տալ։ Այսինքն ինչ էր անելու քո արբանյակը։ Արբանյակով դու տեսնելու էր, թե օրինակ 20 թվականի պատերազմում ինչ եղավ։ Բայրակթարները թռչում էին, մենք չէինք տեսնում, չէ, 8 կիլոմետր բարձրության վրա, մենք չունեինք համապատասխան միջոցներ։ Նույն Հակոբ Արշակյանն ինձ ասում էր, ոնց չունենք, մենք Google Map-ով հետևում ենք, ասում եմ, խելացի մարդ, Google Map-ը 1 ամիս հետո է տվյալները տալիս։ Դու ինչ որ տեսնում ես, 1 ամիս առաջ է եղել։ Լավ է չես ասում, որ 10,000 կիլոմետր հեռու, ինչ որ մի կամ 1 միլիոն կիլոմետր հեռու աստղը որ ընկնում է, դա մենք տեսնում ենք, դա մի քանի միլիոն տարի առաջ է տեղի ունեցել։ Google Map-ով հետևող կառավարությունը այդպես էլ դա չհասկացավ։ Եվ եթե մենք ունենայինք այդ արբանյակը, մենք վերևից տեսնելու էինք բայրակթարը, տեղորոշելու էինք, կոորդինատները ուղարկելու էինք ներքև, այսինքն մեր հակաօդային պաշտպանությանը, որը առանց որևէ խնդրի ոչնչացնելու էր այդ բայրակթարները։ Վերջ, ոչ մի խնդիր չէր լինելու։ Եվ մենք այսքան զոհ չէինք ունենալու։ Պատերազմից 1 ամիս առաջ, երբ արդեն տեսնում է, ես որպես տարածաշրջանային եւ միջեթնիկ հակամարտությունների փորձագետ, որը Թուրքիան լավ գիտի, Ադրբեջանը, Իրանը, ես հետևում էի, տեսնում էի մեծ քանակության բայրակթարներ են արդեն ուղարկում Ադրբեջանը։ Բաց գործարքներ էին, պես չի որ գախնի էին գնումներ իրականացնում։ Գախնի չէր։ Ես նույն խնդիրը մի քանի անգամ բարձրացրել եմ փակ դռների հետևում, ինձ ասել են, մեզ պետք չէ։ Ստիպված եմ եղել ուղիղ եթերում ասուլիսի ժամանակ Հակոբ Արշակյանին ասել. Դա կա, հիմա էլ կա, ցանկացած մարդ, եթե դուք էլ հնարավորություն ունենաք, կարող եք ցույց տալ, որտեղ ինձ եղել է պատասխան հետևյալ կերպ։ Մարդը պարզ ասեց օգոստոսի 26-ին պատերազմից ուղիղ 1 ամիս առաջ։ Այս պահին Հայաստանի համար նպատակահարմար չէ ունենալ մեկ ամբողջական արբանյակ։ Այս առումով մենք պետք է տեսնենք, դրանք իրացվելու են թե ոչ։ Շատ չմանրամասն է։ Մարդը հստակ ասաց, մեզ պետք չէ։ Նիկոլ Փաշինյանը օրեր առաջ ասում է, այդպիսի խնդիր չի եղել, մենք մտածել ենք։ Ահա, խնդրեմ, ապացույցը ինտերնետում էլ կա, վիդեոներով կա ամբողջը։ Հետո
Մի քանի օր առաջ, երբ որ բավական այս հարցը բարձրացվեց, Նիկոլ Փաշինյանը արձագանքեց, հիշում եք, հետո կառավարությունում խորհրդակցություն է հրավիրել եւ քանի որ այդ հարցով հիմնականում ես եմ զբաղվել, հանձնարարել է իր չինովնիկիկներին, որպեսզի ինձ արձագանքեն եւ ինձ արձագանքում է Հակոբ Արշակյանը։ Մոտավորապես այսպիսի մի տեքստ, թե իբրև ես դրա մասնագետը չեմ, ես երբեք էլ չեմ ասել, որ դրա մասնագետն եմ, ես լրագրող եմ, ես հետաքննող եմ եւ ասում է, որ այդ տիեզերակ հետախուզական ռազմական նպատակներով Արբանյակի հարցը պատկանում է իրավասությունը, պատկանում է Պաշտպանության նախարարությանը։ Գցեցին Պաշտպանության նախարարության վրա, ինչպես միշտ։ Սուտ, ասեմ ինչով։ 2019 թվականի օգոստոսի 1-ին կառավարության որոշմամբ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմարդյունաբերության պետական կոմիտեն հանձնվել է Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությանը։ Այսինքն նախարարության տիրույթում է։ ԲՏԱ նախարարության տիրույթում է սա։ Ինչպես են սրանք ասում, որ դա այդպես չէ։ Եվս մեկ սուտ։ Ախր գոնե սուտը պիտի մի քիչ էլ պատճառաբանված լինի, մի քիչ մտածված լինի։ Ես որ ասում եմ, այս մարդիկ պաթոլոգիկ ստախոսներ են, երբ հիվանդ, հոգեկան հիվանդ, երբ մի սուտ ես ասում, հետո չես մտածում, լավ, մի հաջորդ սուտը գոնե տրամաբանորեն սրա հետ կապված լինի։ Դե արդեն ժամերի տարբերությամբ են։ Հա, մի քանի ժամ հետո արդեն իրենց ռեկորդ են։ Ավելին ասեմ։ Ռազմարդյունաբերության կոմիտեի նախագահ է նշանակված եղել Արտակ Դավթյանը, այժմյան գլխավոր շտաբի պետ։ Նշանակվել է հուլիսին, պատերազմից 2 օր հետո ազատվել է աշխատանքից։ Նոյեմբերի 11-ին Նիկոլ Փաշինյանի հրահանգով ազատվել է։ Հիմա հարց. եթե դա ձեզ հետ ոչ մի կապ չուներ, ինչու է ազատվել այս մարդը պաշտոնից։ Բացի դրանից, ահա 20 թվականի ուրեմն շատ որպեսի ծանրաբեռնեմ հուլիսի 17-ին Հակոբ Արշակյանը բարձր տեղեկատվական արդյունաբերության նախարարության այդ ռազմարդյունաբերության կոմիտեի նորանշանակ պետին նշանակելով հստակ ասել է, որ մենք մեզ վրա ենք վերցնում պաշտպանության նախարարության բազմաթիվ ֆունկցիաներ։ Հիմա ասում է մենք կապ չունենք պաշտպանության նախարարության հետ։ Դա մերը չէր այդ հետախուզական Արբանյակը։ Իհարկե պիտի ստեն եւ ստորաբար պիտի ստեն, որովհետեւ իրենք պատճառ են դարձել 5000-ից ավել հայ զինվորի մահվան։ Եվ դուք այստեղ հակված եք, որ կա դավաճանություն։ Չեմ կասկածում։ Իհարկե ինձ կարող են ասել կա օրինակ ապիկարություն, կա մանկամտություն, երկու դեպքում էլ մերժելի է, բայց գիտեք, կարող էի ես հավատալ, որ կա մանկամտություն, չպատկերացնել, եթե օրինակ ոչ ոք իրենց ասած չլիներ։ Ուրեմն, տեսեք, նախարարությունից ազատվել են կամ չեն կապվել, առնվազն 4 հոգու անուն ես կարող եմ տալ, մասնագետներ ոլորտային, որոնցից ազատվել են, որոնք անընդհատ պնդել են, որոնք զբաղվել են նախկինում այդ Արբանյակի հարցով։ Այդ մարդկանցից ազատվել են։ Եթե իրենք չէին պատկերացնում, գոնե մասնագետի ասածը պիտի ընդունեին, չէ, կամ հասկանային։ Ազատվել են մասնագետից։ Ես վերջին այս իշխանության օրոք 2.5 տարի բոլոր դռները ծեծել եմ, խնդրելով, աղաչելով, որպեսզի այդ գործը արեք, վաղը մենք լուրջ խնդրի առաջ ենք կանգնում։ Այսինքն հանգում ենք նրան, որ պետք է պատերազմը լիներ, պետք է տղաները զոհվեին, պետք է տարածքները հանձնվեին, որ հետո ինչպես Նիկոլ Փաշինյանը ասաց, իրեն դավաճան չանվանեն, որ առանց զոհերի տարածքները հանձնել եւ շատ բնական թվար այս ամբողջ process-ը։ Նիկոլ Փաշինյանը նման է կատվի, որին ինչքան էլ բարձր տեղից գցում ես, էլի 4 ոտքի վրա կանգնում է։ Հիմա ցավոք սրտի, ես պետք է նորից ասեմ, պատերազմը վստահաբար եւ ոչ միայն մեր կողմից, մեր իշխանության կողմից թույլատրված էր, այլև պայմանավորված էր եւ Արբանյակ չունենալը, Արբանյակային ծրագիրը այսպես փակել, լուծարելը կոնկրետ նպատակ էր հետապնդում ամբողջությամբ կազմալուծել մեր բանակը, մեր ռազմական հնարավորությունները, որպեսզի հիմա ասեն, տեսեք, պարտվեցինք։ Բանակը, տեսեք, ինչ են արել, բանակը հեղինակազրկել են, այն բանակը, որը մեր հպարտության խորհրդանիշն է։ Գոնե այս առումով, լավ, նախկին իշխանությունները, ասենք, բազմաթիվ սխալներ են թույլ տվել, ընդունում եմ, եղել է թալան, եղել են խնդիրներ, կոռուպցիա, բայց գոնե Արբանյակի առումով պիտի մարդ բարոյականություն ունենա եւ ասի, որ
Ախր ամեն ինչ կազմակերպվել է, մնացել էր մի քանի ամսվա հարց։ Էլ չեմ ասում, նույնիսկ ես այս մասին չասացի, նույնիսկ վերջին անգամ պատերազմից 1 ամիս առաջ մտել եմ այս մարդկանց մոտ, ասել եմ. «Ժողովուրդ, եթե սեփական արբանյակի հնարավորություն ժամանակ չունենք, կարող ենք վարձակալել»։ Ես գտել եմ մարդկանց դրսի հայերի, որոնք կարող են ֆինանսավորել եւ կֆինանսավորեն։ Մոտավորապես տարեկան 30 միլիոն դոլարի չափ գումար էր ծախսվելու։ Արագ վարձակալեք, մեզ օդ ու ջրի պես պետք է դա։ Չէ, մեզ պետք չէ։ Մենք դրա խնդիրը չունենք։ Տեսակ խնդիրը ինչ եղավ։ Այո, ցավոք սրտի։ Շնորհակալ եմ Նայիրի զրույցի համար եւ հանգամանալից եւ փաստարկված ներկայացնելու համար։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարցազրույցի տաղավարում իմ հյուրը մեդիա փորձագետ հեռուստամեկնաբան Նայիրի Հողիկյանն էր։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։